ինչպես ընդհանրացիկ այսօր նույնպես մենք իրականացնում ենք բողոքի ակցիա։ Տարբեր տոնավաճառների աշխատողներ սեպտեմբերի 29-ի առավոտից ազգային ժողովի դիմաց բողոքում էին շրջանառության հարկի մասի նոր օրենքի դեմ։ Օրենքով առաջարկվում է փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչների համար շրջանառության հարկի դրույքաչափը 3.5%-ից նվազեցնել 1%։ Միաժամանակ տնտեսվարողները պարտավորվելու են գործնեություն ծավալել հստակ փաստաթղթա շրջանառությամբ։ Ակցիայի հիմնական խնդիրը հետևյալն է. Մենք այստեղ հատուկ կանգնել ենք ազգային ժողովի դիմաց, որ շենքում աշխատող պատգամավորները նայեն այս ժողովրդին, հասկանան այն օրենքները, որոնք ընդունում են դրանց բովանդակությունը, թե ինչպես է կիրառում ժողովրդի վրա, և արդյոք այդ օրենքները իրավունք ունեն կիրարկելու։ Ուրեմն շատ հոյակապ հարկատեսակ է, շատ հոյակապ, ինչպես դուք նշեցիք, դրա համար էլ ոչ ոք չի ուզում այդ դաշտում աշխատել, իհարկե ուզողներ կան։ Գիտեք, տնտեսությունը հետաքրքիր ճյուղավորումներ ունի, օրինակ մի դեպքում մեկին վնասում է, մյուսին ձեռնտու է այդ դաշտում աշխատել։ Մենք էլ ասում ենք, որ ոչ թե պետք է մեկ հարկատեսակ լինի, մի քանի ալտերնատիվ հարկատեսակներ դրեք, մարդը թո ինքը որոշի, որ դաշտումա ցանկություն հայտնում, այդ դաշտումը թող աշխատի, ինչի մասին է խոսքը։ Անկախության առաջին օրվանից սկսած, նույնիսկ մեր տանը, որ հարթուկը միացնում են, փոքր ձեռնության զարգացումից է խոսում, բայց այսօր ռեալ ունենք այն, ինչ ունենք, տեսնում եք, բոլոր օբյեկտների մեծ մասը փակ են, տրկամ տրվում են վարձով, սա լավ կյանքի չի, նշանակում է ինչ-որ բան մեր երկրում, մեր տնտեսության մեջ այնպես չէ։ Գալիս են ապրանքներ, նստուկը մածի թղթերը թող բացեն, նայեն քանի հատ բանկեր կա վրեն, այ էդի թող անստուկ են, ոչ թե ես չարճավեմ, տանջեմ կամ $2000 ապրանք ունեմ, կանի վրա հարկ։ Ակցիայի մասնակիցները շարժվեցին դեպի Դեմիրճյան փողոցի վրա գտնվող մուտքը, որտեղ նրանց դիմավորեցին ազգային ժողովի հայազգային կոնգրես խմբակցության անդամ Արամ Մանուկյանը և Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Միքայել Մելքումյանը։ Նրանք ասացին, որ մտադիր են ազգային ժողով ներկայացնել օրենքի նոր այլընտրանքային նախագիծը, որը հնարավորություն կտա մարդկանց ընտրել, թե որ հարկային դաշտում են ուզում աշխատել։ Ուրեմն պարոն Մանուկյան և մյուսները, ուրեմն մենք արդեն մեր առևտրի ոլորտի ներկայացուցիչների հետ ունեցել ենք հանդիպումներ, ստեղծել ենք աշխատանքային խումբ, կարծում եմ մեր գործընկեր կուսակցություններն էլ անպայման կմիանան մեր այս մոտեցումներին, այն ինչ որ ասվեց, մենք նախապատրաստել ենք օրենքի նախագծի երկու տարբերակ, մեկը որ հնարավորություն տալ մարդը, եթե ուզում է փաստաթղթերով աշխատի, ինքը ընտրի կամավորության սկզբունքով 1%, ով որ ուզում է այսօրվա գործող տարբերակով 3.5-ով աշխատի, մնա այս դաշտում, և երկրորդ կարևոր տարբերակը, շատ կարևոր մի հանգամանք, քանի որ փաստաթղթերով լիակատար աշխատելու դեպքում փոքրու միջինի մի մասը անպայման 58 միլիոնի շեմը գերազանցելու է, բնականաբար այդ շեմը ոնց որ քարյակի 12 կետերի հարցադրումներում կա, մենք առաջարկում ենք բարձրացնել 120 միլիոն, որպեսզի եթե ինքը անցավ այդ 58-35 միլիոնը շեմը գերազանցեց, ավելացված արժեքի արկի տակ ենք դնելու և պրոբլեմներ են առաջանալու։ Սա նույնպես դեռ ձեզ հետ միասին մշակվելու է վերջնական տարբերակները։ Հենց որ մենք այդ վերջնական տարբերակները կունենանք, խորհրդակցենք վերջնական ձեզ հետ և արդեն կներկայացնենք կառավարությանը, որպեսզի ազգային ժողովում դա քննարկվի։ Ուրեմն երկու քաղաքական ուժ կնախաձեռնեն այդ օրենքի նախագիծը, որ Միքայելը ասեց։ Մենք կդիմենք նաև երկու մնացած քաղաքական ուժերին, որ միանան արտահերտ այդ հարցը մտնի։ Այսինքն մեզ պետք է շատ արագ ձայների քանակ ապավել, բայց ես ձեզ խնդրում եմ, դա չի նշանակում, որ դուք պետք է հանգստանաք և այս հարցը լուծված է։ Եթե այս ճնշումը դուք չապահովեք, այդ օրենքը չի ընդունվելու։ Միևնույն ժամանակ ոսկու շուկայի մոտ 300 աշխատակից ստորագրված դիմում էր պատրաստել ուված ազգային ժողովի նախագահ Գարութ Սահակյանին, նրանք պահանջում էին կասեցնել օրինագիծը։ Մենք ոչ տերորիստներ ենք, ոչ հանցագործներ ենք պետական, մենք պետության հարկ վճարողներ ենք, որ օրինական ձևով աշխատում ենք օրինական դաշտում, ուզում ենք միշտ օրինական դաշտում աշխատել, ոչ թե մեզ ստիպեն, չգիտեմ, վախացնեն, տերորի ենթարկեն, ես իմինչ անեմ, որ մենք թողենք ստիպված մեր աշխատանքը գնանք, այս ամեն ինչը միտվում է նրան, որ մանր ձեռնարկատիրությունը, մանավանդ մանրածախ առևտուրը շուկաներում վերանա, դուրս է գալի մի ապրանքը, որպիսի բերի վերջնական տեսքի ու բերի դնի իր սեղանին, 6 հոգուց ապրանքագիրու չեք պետք վերցնի, այդ չեքերն էլ պահի, որ հարկային տեսքը չգա, հետո չասի, բայ այս քարքցողի չեք նուրա, չգիտեմ քարի չեք նուրա, այն մյուս չեք նուրա, այն մեկ նուրա։ Ստորագրահավաքին միացան նաև այլ շուկաների աշխատակիցներ։ Մարիա Եղազարյան, Սարգիս Բուղադարյան, Սիվիլ։